առաջի հերթին էֆեկտիվության մասին պետք է խոսենք, ինչքան է էֆեկտիվ հենց դիալիզ ստացող հիվանդների վերաբերյալ եմ խոսում, որովհետև պատկերացրեք, որ կատետրը բերում մեր մոտ են տնում ու տանում են հիվանդին։ Հիվանդը ռեանիմացիոն միջոցառումներ անելու համար մեր ռեանիմատոլոգը գնում է, այնտեղ տեղում նայում է, բայց ինչքան է էֆեկտիվ, գնացեք տեսեք իրենց բաժանմունքը ունի, արդյոք գիշերային հերթապահություն շուրջօրյա ինչքան ռեանիմատոլոգ ունի, ու տեսեք այստեղի երրորդ մագարտակի ռեանիմացիա ունեցող հիվանդանոցը, այսինքն այստեղ պետք է գնահատական տալ ոչ թե 1-2 հոգի կրճատվելու կամ չկրճատվելու, այլ պետք է առաջնահերթ հիվանդի շահերից ելնելով որն է լավ։ Եթե հիվանդը այստեղ ստանում է բուժօգնություն որակյալ բաժանմունքում, բայց նաև իրեն կողքը կա բոլոր մասնագետները, եթե հիվանդը գիտեք բազմաթիվ նաև այլ հիվանդություններ ունի, սրդի, հա, արտերի, այնտեղ իրենց աղտարված երիգամների, և մասնագիտացված բաժանմունքները այստեղ աշխատում են այդ հիվանդի շահերի